Ողջույն։ Այս անգամ միասին մենք ծանոթանանք Airtable-ի հետ։ Ինչ է իրենից ներկայացնում Airtable-ը, ինչ հնարավորություններ է մեզ ընձեռում և ինչպես կարող ենք օգտվել Airtable-ից։ Այս բոլորը կիմանաք վիդեոյի ընթացքում։ Իսկ մինչ այդ, բաժանորդագրվեք ալիքին և լայքեք վիդեոն, որպեսզի նմանատիպ վիդեոները լինեն շարունակական և դուք դառնաք ավելի թվային։ Իսկ մենք գնացինք։ Եվ այսպես Airtable-ը հարթակ է, որը հնարավորություն է տալիս ցանկացած տեսակի տվյալներ ներմուծել իր մեջ, ստեղծել բազաներ, կատարել որոշակի աշխատանքներ, ստեղծել սյուներ ու թողել։ Այսինքն ստացվում է Airtable-ը ակուսակշ դեմարան է, որը ունի բազում առանձնահատկություններ և դրանց միջոցով էլ հնարավորություն է ձեռնում ձեզ առանց ծրագրավորման կոդերի իմանալու ցանկացած տվյալների հետ աշխատել, ներմուծել, դուրս գրել բազաներից։ Մի խոսքով, Airtable-ը աշխատում է Excel-ի նման, ուղղակի տարբերությունն այն է, որ Excel-ում աշխատանքը ավելի հարմարավետ դարձնելու համար ցանկալի է ծրագրավորման կոդերի իմանալ, ֆունկցիաների իմանալ, ֆունկցիաների կիրառել, իսկ Airtable-ում բացարձակ դրա կարիքը չկա։ Ինչպես պետք է գրանցվել Airtable-ում։ Պարզապես Google-ում պետք է գրել Airtable կամ Airtable.com, որոնելուց հետո հատված պատուհանից ընտրել Sign-in, շատ հաճախ բերում է նաև Sign-up, Create an account, այսինքն ստեղծել նոր account, հաշիվ, բացված պատուհանում գրում ենք մեր աշխատանքային մեյլը, Continue, այսինքն շարունակել, գրում ենք մեր անունը, այնուհետև ընտրում ենք մեզ համար անհրաժեշտ գաղտնաբար, Continue, այսինքն շարունակել, սպասում ենք մի փոքր և վերջ։ Այժմ, երբ արդեն գրանցվել ենք Airtable-ում, պահպանել ենք մեր հաշիվը, ինչպես պետք է գործենք Airtable-ը մեր իսկ ստեղծած հաշիվ։ Մինչ այդ նշեմ, որ Airtable-ը համակարգիչ ներբեռնելու կարիք չկա, Airtable-ում կարող ենք աշխատել նաև Google-ով որոնելով, երբ արդեն ավտոմատ պահպանել ենք մեր հաշիվը, անընդհատ գաղտնաբար և գաղտնանում գրելու կարիք չկա, կարող ենք միանգամից մուտք գործել Airtable-ը որոնելով։ Նշեմ, որ Airtable-ը հիմնականում նախատեսված է համակարգչով աշխատելու համար և հեռախոսով այդքան էլ արդյունավետ չէ։ Այսինքն բազաներ կարող եք ստեղծել համակարգչով, բայց հեռախոսով ոչ։ Իհարկե, հեռախոսով էլ կարող եք ներբեռնել, բայց դրանցով աշխատանք կատարել հնարավոր չէ։ Google-ով որոնեք Airtable, Sign-in կամ Sign-up, կախված թե որոնելուց հետո որն է ներբերում ձեզ մոտ, Airtable որոնեցին Google-ով և Google-ը ավտոմատ մեզ տարավ դեպի մեր հաշիվ։ Ամենասկզբնական փուլում, երբ դեռ ոչ մի գործողություն կատարված չէ, Airtable հաշիվում ունենում է հետևյալ տեսքը։ Կարող ենք շատ գործողություններ կատարել Airtable-ով։ Նախ եւ առաջ, ինչ գործիքներ ներառված Airtable-ի մեջ։ Ձախ կողմում մենք տեսնենք աշխատանքային տիրույթի ավելացման հնարավորություն, արպարկը, այսինքն այն տիրույթները, որոնք ստացվում են, կարող ենք վերացնել, նաև տրվում է այդ հնարավորություններ, այսինքն ուղեցույց, թե Airtable-ում ինչպես կարող ենք աշխատել, ընդհանրապես վեբինարների մասնակցելու հնարավորություններ է տալիս Airtable-ը, այդ վեբինարների մասին տվյալներ կարող եք գտնել վեբինարների վրա մոտ գործելով, օգնություն է անհրաժեշտ ստեղծելով Help Center, օգնությունը ձեզ կտերամադրի Airtable-ի մասին ինֆորմացիայով և նմանատիպ այլ բազում գործիքներ ու հնարավորություններ, որոնք ձեռնում են մեզ Airtable-ը։ Ամենավերջում էլ ցույց է տալիս, թե ինչ նորություն կա ընդհանրապես։ Հիմնականում այս դաշտը այդքան էլ չի օգտագործվում, օգտագործվում է աշխատանքային տիրույթը։ Ինչպես պետք է ստեղծել աշխատանքային տիրույթ, պետք է պարզապես ձախում գտնվող Workspace գործիքի վրա սեղմել և դրանց հետո Create Workspace, այսինքն ավելացնել աշխատանքային տիրույթ, և տեսեք մեր աշխատանքային տիրույթը արդեն ավելացավ, մենք կարող ենք մեր աշխատանքային տիրույթին անուն տալ, այսինքն օրինակ կարող ենք տալ առաջին աշխատանքներ անունը, և իդեպ ասեմ, որ անունը կարող է լինել և հայատար, և լատինատար տարբերակով, և անգլերեն և հայերեն անուններ կարող ենք ընտրել, դա մեր ցանկությանն է թողնված, կարող ենք նաև այլ լեզուներով անուններ էլ ընտրել, ինչու՞ չէ։ Առաջին աշխատանքն է։ Մենք ստեղծեցինք մեր աշխատանքային տիրույթը, հիմա պետք է ստեղծենք մեր աշխատանքային տիրույթի հիմքը։ Add a base սեղմելով կկարողանանք ստեղծել մեր աշխատանքային տիրույթի հիմքը։
գործողությունները կատարված են, ամենաառաջի ու ամենակարևոր քայլը կատարված է մեր workspace-ը, այսինքն աշխատանքային տիրույթը ստեղծված է, հիմքը դրված է, Airtable-ը մեզ առաջարկում է գործիքների մեծ բազա եւ առաջարկում է հավելվածներ, որոնց միջից եղած ինֆորմացիան կարող ենք տեղափոխել Airtable-ը։ Այդ կողմում կտեսնենք այլ հավելվածներից մի քանիսը, սակայն կարող ենք նաեւ ընտրել մյուսներ, օրինակ Excel, Google Sheet-ը, դրանք Airtable-ի ամենահարմար տարբերակներն են, այսինքն գործում են նույն Airtable-ի տեսքով, բայց նրանց մեջ կիրառվող գործողությունները ունեն այլ տեսք։ Ներքևում տարիս է նաև այլ քայլերի հնարավորություն կամ այլ գործիքների հնարավորություն, այսինքն թե ինչպես կարող ենք այլ հարթակներից ներմուծել Airtable որոշակի տվյալներ։ Սա մեզ դեռ պետք չէ։ Որոշակի տվյալներ ներմուծելու համար բարձրապես պետք է օրինակ սահմանել Google Sheet եւ այն ավտոմատ կտանի ձեր Google Sheet բազա, այնտեղ կկարողանաք ընտրել պարզապես ձեզ անհրաժեշտ փաստաթուղթը եւ ներբեռնել։ Ճիշտ ալու կարիք չկա, որովհետեւ իրականում շատ հեշտ է եւ քալերի հերթականությունները արդեն ասեցի։ Ներքևում ու ձախ կողմում կան գործիքներ, որոնք մեծ հնարավորություն են տալիս ավելացնելու գործողություններ, ավելացնելու բազաներ, այսինքն ստացվում է, որ մենք հիմա ունենք բազա Grid VF անվան մոբ եւ բազայի մեջ ներառված են սյուներ։ Սյուները սրանք են. Name, Notes, իսկ տողերն էլ 1, 2, 3 համարակալման տողերն են։ Հիմա մենք կարող ենք փոփոխել ցանկացած բան։ Վերևում Grid VF-ը նշանակում է, որ բոլորը կարող են տեսնել, այսինքն սա աշխատանքային դիրույթն է, որով մենք տեսնում ենք այն ամենը, ինչ ստեղծել ենք։ Այստեղ կա ֆիլտրելու հնարավորություն, այսինքն երբ որ մենք ինչ-որ տվյալներ ենք ներմուծել բազա, մենք կարող ենք ֆիլտրել որևէ տվյալ եւ կարող ենք hide files գործիքով ջինջել այն ֆունկցիաները, որոնք կիրառվել են այդ ֆիլտրերի ընթացքում։ Group բաժնի մեջ մեզ հնարավորություն է տալիս ստեղծելու նոր սյուն եւ short բաժնի մեջ մեզ հնարավորություն է տալիս փոխելու սյուների տողերի քանակը ու նաև ավելացնել նորերը։ Color-ը դե բնականաբար գույնն է, այն վճարովի է։ Այս գործիքի օգնությամբ դուք կարող եք ընտրել, թե ինչպես եք ուզում լինի ձեր միջտողային հեռավորությունը եւ հաստությունը, ու կարող եք նաեւ տարածել ձեր բազայի լինքը։ Կարող եք նաեւ ավելացնել editor ու նաեւ կարող եք բազայում աշխատելու հնարավորություն տալ կամ մարդ ավելացնել Airtable-ում որպես տիտորդ, որպես մեկնաբանություն թողնա։ Այսինքն ամեն ինչ նույնն է, գործողությունների հաջորդականությունը, ինչպես որ բոլոր սովորական փաստաթղթերում, այսինքն Google-ում, Google Sheet-ում, Excel-ում եւ այլուր։ Ձախ մասում բոլոր այն տեսակներն են, այն դաշտերն են, որոնց մեջ կարող ենք ներմուծել տարբեր տեսակի ինֆորմացիաներ։ Օրինակ grid դաշտը ամենասկզբնական դաշտն է, որի մեջ ներմուծվում է ողջ ինֆորմացիան։ Calendar դաշտը իրենից ներկայացնում է, որ երբ որ բազա ստեղծենք, այն կլինի calendar-ի տեսքով, երբ որ form ստեղծենք file-ի տեսքով կլինի, այսինքն այս բոլորը իրենից ներկայացնում են որևէ հավելվածի մասին, հավելվածի տեսք ունեցող գործիքներ, որոնք մեզ օգնում են տվյալ հավելվածներ մուտք գործելու փոխարեն մուտք գործել Airtable-ը, ու այդ գործիքները բոլորը օգտագործել Airtable-ում։ Եկեք սկսենք Grid VF դաշտից ամենա տարական գործիքները օգտագործելուց։ Առաջին դաշտը նշեմ, որ սա name դաշտն է, որը կոչվում է սյուն։ Սրանք բոլորը սյուներ են, իսկ ներքևում 1, 2, 3 համարակալման տողերն են։ Այսինքն Airtable-ը, ինչպես Excel-ը, ունի սյուներ ու տողեր։ Ի տարբերություն Excel-ի, սյուների կարող ենք շատ փոփոխություններ ենթարկել, ու հենց այս սյուներից են կախված, թե տողերը ինչ տեսք ունենան։ Եթե սեղմենք name սյան աջ կողմի սլայքի վրա, կտեսնենք, որ ներքևում բազմաթիվ հնարավորություններ կա։ Օրինակ edit file գործիքի միջոցով մենք կարող ենք տվյալ սյան մեջ եղած ամբողջ պարունակությունը մեր ուզածով փոփոխության ենթարկել։ Double click file, այսինքն մենք կարող ենք պատճառել տվյալ ֆայլը ու տվյալ սյունը ու ավելացնել տվյալ սյան կրկնօրինակը։
կարող ենք պատճենել տվյալ սենյակը ու փոխանցել մյուսներին, կարող ենք սյունը տեղափոխել աջ, ձախ և ֆիլտրել սյան որևէ տող։ Եկեք սեղմենք edit file ու որոշակի գործիքների հետ աշխատենք։ Նախ եւ առաջ ես ուզում եմ փոխել անունը, name-ի փոխարեն գրել օրինակ անուն ազգանուն։ Ես կարող եմ նաև փոփոխել արդեն տողերի ձև, այսինքն եթե ես սյան մեջ նշեմ, որ սյունը նախատեսված է հղումներ տեղադրելու, տեքստեր տեղադրելու կամ ամիս-ամսաթիվ նշելու համար, ավտոմատ տողերն է կփոխվեն։ Եկեք փորձենք ամիս-ամսաթիվը նշենք։ Երբ որ մենք սեղմենք sign line text տարբերակի աջ կողմ գտնվող սլայդի վրա, կհայտնվենք մյուս գործիքների մոտ, այսինքն մեր առաջ նաև կբացվեն մյուս գործիքները, որոնք մեզ հնարավորություն կտան սյուները փոխել, հետևաբար նաև տողերը փոխել։ Date սեղմելով մենք save կանենք։ Եվ հիմա տեսեք, տողի վրա որևէ տվյալ մուտքագրելու համար պարզապես պետք է աչք կլիկ անել եւ ավտոմատ մեր առաջ կբացվի calendar-ը, որը մեզ հնարավորություն կտա ընտրել ամիս-ամսաթվերը։ Մենք ստեղծեցինք մեր աշխատանքային դիլույթը, աշխատանքային դիլույթում էլ ստեղծեցինք մեր առաջին հիմքը, այսինքն բազան, ծանոթացանք Airtable-ի հիմնական գործիքների հետ։ Հիմա մենք երբ որ մուտք գործենք մեր table հաշիվ, արդեն մեր աշխատանքային դիլույթը ավտոմատ պահպանված կլինի եւ նաեւ աշխատանքային հիմքը, բազան, ու կարող ենք նմանատիպ այլ բազաներ ստեղծել, կարող ենք փոխել բազայի գույնը, անունը, տեսեք բազան թեն դեղին, կանաչ, կարմիր գույներով փոխել, կարող եմ ու կարող եմ դրան տալ անվանում գործիքներ օրինակ։ Այսինքն բոլոր բազաների հետ աշխատանքը նույն կերպ է։ Շնորհակալություն, այսքանը։